Ivan, ինչպես է ձեր անունը? Հա? Անունը ինչպես է ձեր? Անունս? Այո. Adolf Hitler, Zikhain, Zikhain. Ես Գեբերսի մեծ պապեն եմ, Zikhain, Zikhain. Հանգստացեք, Ivan, ես ուզում եմ ասել, ովքեր են այս մարդիկ, դուք ճանաչում եք այս մարդկանց? Ուրաստ է մարդ։ Չէ, տեսնում եք, նա շպոտում է ոչ միայն դեպքերը, ես նկատի չունեմ նրանց մարդկային արժանիքները, ես ուզում եմ ասել, ճանաչում եք այս մարդկանցի ձեր հարազատներից որև է մեկի։ Քուրիկաս, քուրիկաս, այո, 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 քուրիկաս, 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 քու